Nach Romavor, Eisbahin, ihm, ohne das der Rekrutierung der Hugo, der Rivers, Gedau mit Datagan, Dataran und Kennuzan Polomiev, der Rekrutierung schon über Datagan hat Gaia 12e. Ich bin schwer, aber mit der Hartz in Datau, die da wohnt, und ich habe heute, ich habe heute zum Inknabazarki Institut, Jev, Hamapataskan, Hinkeli Arkadian Depot, Major Datau, die da wohnt, und ich habe heute, die da wohnt. Was Noritz Porzen Schächter war erste Lureri und ihm alles aus der Rekutschino, Tata war Pochfeld. Aber am Polizian, aber ich mag es ja nicht, Kapaz war in Kapaz, dass Tata hat dann nur ein Hit. Du kannst ja nicht, dass man es nicht kostet, dass Tata war ja auch die Sank Katar nicht war. Aber du lässt ja nicht, dass er es nicht mit Kapaz, du kostet nicht, was ich mag. Was dahin, Bolor, der Rekatzwatzig war. Այդ առիթով ընդանում է նախաքննություն, ազգային ժողովում ստեղծվել է քննիչ հանձնաժողով և դատավորը անձամբ իր տեսակետը հայտնել է այդ հարցի առնչությամբ։ Պարոն Փոլաջյան, այդ հարցի հետ կապված պարոն Փոլաջյան, վարչապետն ասում է այլևս զանգ չկա հա դատավորներին, դուք ընդհանրապես ինչ կարող եք մեզ տեղեկացնել, նախկինում զանգում էին, հիմա չեն զանգում այլևս դատավորներին, ինչ ա կատարվում։ Կփորձեմ չմեկնաբանել վարչապետի հայտարարությունները, խնդրում եմ հարց ուղղել կոնկրետ հարցերին։ Նախկինում զանգեր եղել են դատավորներին։ Ես նման տեղեկատվության չեմ տիրապետում, որովհետև սա ըստ էության վարչապետի հայտարարությունը փաստում է, որ այլևս չեն զանգում, այսինքն նախկինում զանգեր են եղել։ Դուք տարիներ շարունակ խնդրել եք, որ դատական համակարգը անկախ է եւ այլն, բայց փաստորեն մենք վարչապետից նման հայտարարություն ենք լսում։ Ես ձեր հարցին պատասխանեցի արդեն։ Իսկ իրավունք ունի դատական համակարգը։ Ուրեմն Բարսակում դատական խորհուրդը ապրիլի 12-ին կայացրել է որոշում դատավորի գործունեությունը, ինչպես ապրիլի 12-ին Վարչապետի դատական խորհուրդը կայացրել է որոշում դատավորի գործունեությանը միջամտելու անթույլատրելիության վերաբերյալ, եւ եթե դուք հետ նայեք այդ որոշումը, ինչը հրապարակված է Վարչապետի դատական խորհրդի եւ դատական իշխանության պաշտոնական կայքում, այդտեղ հստակ ուղերձներ են արված, թե այն անձանց, ովքեր զանգում են դատավորներին կամ կարող են զանգել կամ պիտի զանգեն կամ չպիտի զանգեն, եւ դատավորների համար կոնկրետ որոնց որ զանգ է ստացվում, այսինքն իրենք պիտի տեղեկացնեն Բարսելոնա դատական խորհրդին, որպեսզի Բարսելոնա դատական խորհուրդը ձեռնարկի կոնկրետ գործողություններ օրենքով իլիազորությունների շրջանակում նախատեսված։ Ովքեր են, պարոն Փոլաջյան, ինչ ավելի բարձր կարող եք ասել։ Ինչն է ովքեր։ Հստակ գիտեք, ովքեր կարող են զանգել։ Ես նման բան չասացի եւ ասում եմ, Բարսելոնա դատական խորհրդի կայքում կարող եք նայել։ Բարսելոնա դատական խորհրդի կայքում տեղակայված է որոշումը, որը վերաբերում է դատավորի գործունեությանը միջամտելու անթույլատրելիությանը, եւ այնտեղ նշված է, թե դատավորին զանգելու կամ դատավորի զանգելու պարագայում ինչ միջոցներ պետք է ձեռնարկել։ Պարոն Փոլաջյան, ինչ է փոխվում։ Հերթո Ժորժան, ինչպե՞ս։ Դատավորը պատահ տնօրինն է զանգալում, նման դեպքում չէ պատասխանում եւ իրավունք ունի զանգելու։ Ես խնդրում եմ կարդալ Վարչապետի դատական խորհրդի համապատասխան որոշումը։ Պարոն Փոլաջյան, նախկինի հետ կապված ամեն դեպքում դուք առնվազն մտահոգություններ չունեք, որ նախկինում իսկապես եղել են զանգել, որոշակի միջամտություններ դատական համակարգում։ Ես ամեն դեպքում տեղեկացված չեմ։ Ես քիչ առաջ իմ ներկայացման ժամանակ ասացի, որ Բարձրագույն դատական խորհուրդը մշակել եւ հրապարակել է Հայաստանի Հանրապետությունում արդարադատության արդյունավետության բարելավման համալիր հայեցակարգ, որում ներառվել են ամբողջ արգը հիմնախնդիրներ դատական համակարգի, եւ այդ հայեցակարգում ներառված խնդիրները հնարավորինս արագ եւ համակարգված լուծելու համար արդեն իսկ նախատեսվում է միջոցառումների ծրագիր, որը որ օրերս եւս կհրապարակվի եւ իրականացվել են կոնկրետ գործողություններ ունենալու մեր բոլորի պատկերացած դատական համակարգը։ Այո, դատական համակարգում կան որոշակի խնդիրներ, որոնք ընթացքում լուծվել են։ Պարոն Փոլաջյան, հեղափոխությունից հետո ինչ է փոխվել դատական համակարգում, հարցերս պես ձևակերպում եք, հա՞։ Ինչ է փոխվել դատական համակարգում։ Ինչ է փոխվել դատական համակարգում, կարծում եմ դատական համակարգն աշխատում է բնականոն հունով, իմ կարծիքով սա արվել են որոշակի հետևություններ եւ կարծում եմ փոփոխությունները հարությունը շատ շուտ նկատելու են։ Կան կարծիքներ, որ նույն դատավորների կազմով հնարավոր չէ համակարգը վերակենդանացնել, հա, կոպիտ ասած, որ նաև դատավորների փոփոխություններ պետք է, արմատական փոփոխություններ լինեն ոլորտում։ Դուք համամիտ եք այդ հայեցակարգում նախատեսված հիմնախնդիրները
հերթով լուծելու արդյունքում կարծում եմ դուք ձեր հարցի պատասխանը եւ բոլորս կտեսնենք։ Կարո՞ղ եք հոլադեն ասում եք հետեւություններ են արվել, հետեւություններ ինչից։ Հետեւություն ընդհանուր իրավիճակից։ Ընդհանուր իրավիճակից։ Ավելի բարձր։ Այսքա նոր իրավիճակում պետք է փոխվեին, այլ տարբերակ չունեին։ Ինչ հետեւությունը արվի։ Չենք հասկանում ինչ է։ Նոր իրավիճակում իշխանությունը ասում է, որ պետք է դատավորները լինեն անկաշար, պետք է արդարդատության համակարգ ձևավորվի, պետք է զանգերով չգործեն։ Ինչ է ըստ իշխանությունների, եթե դուք ես մի քանի անգամ խոսեցի հայեցակարգի մասին, եթե դուք հայեցակարգը նայեք, կտեսնեք, որ այնտեղ մենք հայեցակարգային հողումներ չէ, ուզում ենք պրակտիկ խոսք մարդկանց համար, որպեսզի մատչելի փոխանցենք։ Ապրիլի 12-ի որոշման մեջ, Պարտական դատական խորհրդի, հստակ նշված է, որ եթե որևէ զանգ կամ որևէ միջամտություն լինում է դատավորի գործունեությանը, դատավորը պարտավոր է ուղիղ այդ մասին ահազանգել Պարտական դատական խորհրդին։ Պարտական դատական խորհրդի 7 ամսյա գործունեության ընթացքում որևէ նման ահազանգ չի հնչեցվել։ Եվ հետևաբար այս ամենից կարող եմ հետևություն անել, որ որևէ դատավորի որևէ զանգ կամ որևէ միջամտություն չի եղել։ Դա նախքան հեղափոխություններ։ Խոսքս վերաբերում է 7 ամսյա դատական Պարտական դատական խորհրդի գործունեությանը։ Իսկ ինչ այդ, պարոն Փոլաջյան, ես ինչ այդի չեմ կարող որևէ հարցի պատասխանել, որտեղ դեռ չեմ ճանաչում։ Պարոն Փոլաջյան, եթե զանգում են ձեզ, ինչպիսի միջոցառումներ կդխնի իրականում։ Արդեն Պարտական դատական խորհուրդը ունի օրենքով նախատեսված լիազորություններ հայտարարություն տարածելու վերտամիջոցներով եւ համապատասխանի պաշտոնական կայքում, որպեսզի արդեն կոնկրետ անձանց համար նախատես ձեռնարկվեն օրենքով նախատեսված միջոցները։ Պարոն պատասխանատվությունն է նախատեսում, քրեական գործ է հարուցում, ի՞նչ է լինում։ Քրեական գործի մասին այս պահին չունենք որևէ կարգավորում, բայց սահմանադրությունը եւ դատական օրենսգիրքը հստակ նախատեսում են, որ դատավորի գործունեությունը, այո, դատավորի գործունեության միջամտելը քրեորեն պատժելի է։ Բարոյ, այսինքն պնդում եք, որ զանգ չի եղել այս 7 ամսվա ընթացքում, եթե լիներ, ապա ես չեմ պնդում, փաստն եմ արձանագրում, որ Բարձրագույն դատական խորհուրդ որևէ գրություն, որևէ ահազանգ չի հնչեցվել որևէ դատավորի կողմից։ Եթե լինի, Բարձրագույն դատական խորհուրդը օրենքով սահմանված կարգով կիրացնի իր լիազորությունը, դրա մասին վստահաբար ասում եմ, դուք կիմանաք։ Այդուհանդերձ, ձեր հստակ գնահատական հնարավոր է նախորդ նախկին դատավորների կազմով արդարդատություն ապահովել երկրում։ Նույն այսպես ասած չակերտավոր են ասում, կոռուպցիոներ դատավորների, հա, միջոցով հիմա նրանք կարող են փոխվել, թե պետք է արմատական փոփոխություն արվի։ Ամեն դեպքում այդ հարցի վերաբերյալ պատասխան տվողը կամ այդ իրավիճակին գնահատական տվողը դատական դեպարտամենտի ղեկավարը չէ։ Բան բաժան խնդիրը նախինում որն է եղել, խիստ չեն եղել այսինքն այդ պատժամիջոցները, որպեսզի օրենքի կարգավորումների տեսքով նաև որպեսզի նաև օրենքի կարգավորումները եղել են միշտ, որովհետև եղել է այս կարգավորումը նաև նախորդ, այսինքն արդեն ուժը կորցրած